Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ, դեկտեմբերի 11-ի ամենաթարմ լուրերով եթերում հայ լուրն է։ Եվ այսպես սահմանադրական դատարանի դատավորներին վաղ թոշակի ուղարկելու օրինագիծը, որ ընդդիմությունը անվանում է օրինական կաշառքի նախագիծ, այսօր ընդունվեց երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ, չնայած Բարգավաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան խմբակցությունները դեմ քվեարկեցին, վստահ են, որ այս օրենքով իշխող քաղաքական ուժը պարզապես հեռացնում է իր համար անցանկալի դատավորներին, թեկուզ անաշխատ եկամուտ տալու գնով։ Եթե մինչև 2020 թվականի հունվարի 31-ը սահմանադրական դատարանի դատավորները, այդ թվում նախագահ Հրայր Թովմասյանը, հրաժարական տան, ապա մինչև իրենց պաշտոնավորման ժամկետի լրանալը կստանան աշխատավարձի չափով կենսաթոշակ։ Չի կարող այսպիսի անհեռանկար գործիքը լինել, ուրեմն երկրի զարգացմանին հակառակը, սա կարող է խարխլել երկրի պետականության հիմքերը։ Ձեր կողմից ներկայացված նախագիծը որևէ կապ չունի սոցիալական երաշխիքների հետ, որովհետև սահմանադրական դատարանի մասնորոգի 88-րդ հոդվածը նվազագույնը 12 տարվա ծառայություն կամ հանրային ծառայություն զբաղեցրած անձին է տալիս համապատասխան երաշխիք։ Ձեր կողմից ներկայացրածը նաև հնարավորություն է տալիս 1-2 տարի աշխատած դատավորին, 2 տարի նվազագույնը աշխատած դատավորին գնալ վաստակած հանգստի և ինչն է կարևորը հարկատուի հաշվին։ Սա անընդունելի է։ Քվեարկություն։ Դահլիճում ներկա պատգամավորներից կողմ 75-34 ձեռնպահ 0, գումարած գործողման մեջ գտնվող 7 պատգամավորների քվեարկությունները գրավոր քվեարկությամբ ծրարով թողել են կողմ քվեարկություն, հետևաբար որոշումը ընդունվել է։ Մեծ է հավանականությունը, որ 2020-ին Հայաստանում տեղի կունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, կանխատեսումը Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանինն է։ Նա պատասխանել է հրապարակ օրաթերթի հարցերին։ Իշխանությունը, որի լեգիտիմությունը հանգուցված է մեկ անձի վրա, չի կարող լինել կայուն անկախ պատգամավորական մանդատների քանակից, ասել է Քոչարյանը։ Նրա խոսքով հասարակությունը դուրս է գալիս էйֆորիայից, իսկ իրեն Հիսուս Քրիստոս երևակայող վարչապետը կորցնում է ադեկվատությունը, ինչը արագացնում է նրա ժողովրդականության անկումը։ Քոչարյանը հիշեցրել է Գելափի վերջին հարցումները, որտեղ Հայաստանը ամենազայրացած բնակչությամբ երկիրն էր համարվել, ըստ Քոչարյանի չարացած մարդկանց ավելի հեշտ է մանիպուլացնելը, նրանք պատրաստ են կյանքից իրենց դժգոհությունը ուղղել ցանկացածի վրա, մնում է միայն մի հակահերոս նշանակել։ 1998 թվականին բնակչության զգալի մասը պահանջում էր նստեցնել Տեր Պետրոսյանին և ընդհանրապես ՀՀՇ ամբողջ վերնախավին։ Ես այն ժամանակ համարեցի, որ պետք է ապագա կառուցել, այլ ոչ թե պայքարել անցյալի դեմ։ Ցանկացած նախագահ ունի քաղաքական հակառակորդներ, որոնք կարող են իրենց կողմնակիցներին ապակառուցողական էմոցիաներ հաղորդել, սակայն այդպիսի էմոցիաներն արդյունքում շրջվում են հենց այդ տրամադրությունները ստեղծողների դեմ։ Իմ նախագահության առողջ քննադատությանը ես պատրաստ եմ։ Հեգնանքը ներանում է, որ մեղադրանքները որպես կանոն ոչ մի ընդհանուր բան չունեն իրականության հետ, այն ինչի համար ինձ կարելի է և արժե քննադատել, չի հիշատակվում ընդհանրապես։ Նախկին քաղաքային իշխանությանը անդադար ավելորդ ծախսերի ու ճոխությունների համար մեղադրած նոր իշխանություն է, ինչպես արդեն հավանաբար գիտեք, այս տարի նախատեսում է ամանորի տոնակատարությունների համար ծախսել շուրջ $700,000 կամ $325,000,000 դրամ, որից 271 միլիոնը կառավարությունն է տրամադրել, 54 միլիոնն էլ ընդհանրիկ բյուջեով է հատկացված։ Վարչապետ Փաշինյանը փորձել է բացատրել, որ ծախսը արդյունավետ է լինելու, նա Facebook-յան ուղիղ եթերով հայտնել է, նոր տարվա համար այդքան փող են տալիս, որ զի հայերը արտերկիր չմեկնեն, այլ նախընտրեն տոնը հանրապետության հրապարակում անցկացնել։ Այն նույն տոնածառնը, ինչ անցած տարի, նույն զարդերը, ինչ նախորդ տարիներին, բայց 2019-ի նոր տարին մայրաքաղաքի պատմության մեջ ամենաթանկը կլինի։ Տոնը 321 միլիոն դրամ, $700,000 կարժենա, հավականին հաստատել է։ Մամուլը գրեց, որ գումարի մեծ մասը, 290 միլիոն դրամը, Գորան Բրեգովիչի հոնորարն է, նա երկելու է ամանորի գիշերը Հանրապետության հրապարակում։ Մեծ գումարն է, իմ կարծիքով շատ մեծ, որ պետք է գա երկիր, ստեղ չեմ կարծում, չեմ կարծում, նա ռեկլամը շատ մեծ է, առանց դրա ծախսել կգա այն ժողովրդու գեղեցիկ կներ ամենից։ Երևի որ ծախսել եմ մի բանի պետք է էլի։ 320 միլիոն դրամ։ Չեմ կարա քննադատեմ իրանց, որ ճիշտ ասեմ։ Ուրիշ բաների վրա կարելի էր ծախսել այդ գումարները,
Օրինակ ինչ որ կենտրոններ կառուցելու համար, իմ կարծիքով դա կարիքը ընդհանրապես չկա։ Ներկապահին լիքը ուրիշ ավելի կարևոր բաներ կա։ Հա, գումար կարելի է շատ տեղեր ծախսել, բայց կարծում եմ սա էլ իր տեղ ունի ու սա էլ է պետք ժողովրդին։ Ինչը չէ, արժանի է հայ ժողովուրդը։ Արժանի ենք, բայց այս անցած տարվանն էլ վատ չէր։ Կբավարարվենք անցած տարվանով։ Հավատում եմ իրենց եւ գտնում եմ, որ եթե արելեն ճիշտ են արել։ Հերթական ցինիզմը, ինչ ասեմ, եթե Երևանցուն էս ամենը դուր է գալիս, որ իր առաջնահերթ խնդիրները չլուծվեն, բայց 700 000 տրամադրվի տոնածառ փարթին, ուրեմն լավ են անում, ուրեմն դուք կհնձեք այն, ինչ ցանում եք։ 4500 մահվան վերելակ, Երևանի կենտրոնից հեռու չլուսավորված փողոցներ, վթարային շենքեր։ Նաիրա Զոհրաբյանը, որ անցած տարի Երևանի քաղաքապետի թեկնածուն էր, առաջնային խնդիրներն է թվարկում, որն ասի, որը թողնի։ Լավ, մի քանի կամազ նվեր ստացան, աղբահանությունը կազմակերպեցին, բայց փողոցների մաքրության խնդիրը այսօր էլի կարևորագույն առանցքային խնդիրներից մեկն է։ 271 միլիոնը կառավարությունը պահուստային ֆոնդից է հանել։ Տրամաբանական ծախս է, ասում է, չտրամաբանված ծախսերի համար նախորդ իշխանության նանողոք քննադատող այս իշխանության ներկայացուցիչը։ Պատգամավոր Սոֆիա Հովսեփյանն ասում է, իրենք արժանի են ճոխնոր տարի նշելու։ Ապա կարծում եմ, որ այսօր այն ձեռքբերումները, որ մենք ունենք, մենք կարող ենք թույլ տալ նաև, որ Երևանի տոնակատարությունները լինեն բավականին ճոխ և նաև խրախուսում, որ երկրից, եթե ասում ենք չգնաք, ապա ինչ այլ ընտրանք ենք մենք տալու մարդկանց ուրախ և երջանիկ կանցկացնելու նոր տարի։ Հովսեփյանի խոսքով ճանապարհներ կառուցելու, վերելակներ փոխելու, քաղաքացուն երջանիկ դարձնելու համար իրենք բազմաթիվ ծրագրեր ունեն, որոնց համար գումար են տրամադրել, էլ ինչի համար են քննադատում իրենց։ Եթե նախորդիվ ոչ տոնվանի ամանորյա տոնակատարություններ ճոխ լինում, բայց մեծ գումարներ էր դուրս գրվում, ոչ վերելակեր սարքում, ոչ ճանապարհներ էր սարքում, իսկ այսօր լինում են բոլորը միասին, ապա ես կարծում եմ, որ քննադատությունները այլևս նրանից է բխում, որ ի ցույց է դրվում իրենց նախորդիվ չարացները այսօր այսքան բան անելը։ Որևէ մեկը մեզ, ինձ, Բարգավաճ Հայաստանին չի կարող արգելել և չի կարող ասել դրա մասին չխոսալ, որովհետև վաղը մենք պատասխանատու ենք լինելու մեր քաղաքացիների առջև, վաղը մեր քաղաքացիները ասելու են, երբ որ վերելակ ընկավ և երեխա մահացավ, այդ ժամանակ տոնածառ փարթի էին անում 700 միլիոնի, դուք ինչի էիք լռում։ Գորան Բրեգովիչը ամանորի գիշերը տուրիստներ կբերի Հայաստան, նոր տարին դրսում նշել սիրո Հայաստանցուն էլ տանը կպահի, վստահ են շքեղ ամանոր սիրող իշխանության ներկայացուցիչները, իսկ այս տարեցքույրերը կնախընտրեին, որ 321 միլիոն դրամից մի քանի կոպեկ իրենց հասներ։ Դա մեզ այ բալաջան հիվանդ ենք։ Թե ինչի վրա են ծախսելու մնացած գումարը դեռ պարզ չէ, քաղաքապետարանը բոլոր հարցերին կպատասխանի վաղը։ Թերեզա Կադայեվչյան, Կարինե Մանգասարյան, Հովհանես Իշխանյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Մահակով ցուցմունք կորզելու սկանդալային տեսանյութում խոշտանգման ենթարկվող անձի ինքնությունը հայտնի է, հատուկ քնչական ծառայությունը պարզել է նաև, թե երբ է պատահել դեպքը։ Այլ մանրամասները այս պահին չեն հայտնում։ Ինչպես հիշում եք, համացանցում էին հայտնվել կադրեր, որոնցում երևում է, թե ինչպես են ոստիկանները մահակով ու հակագազով ցուցմունք կորզում։ Հարուցվել էր քրեական գործ պաշտոնական լիազորությունները անցնելու և բռնություն գործադրելու կասկածանքով։ Ոստիկանության ներքին անվտանգության վարչությունն էին կանչել ոստիկանության ծառայողի, իսկ ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարի հրամանով ոստիկանության ճամբարակի բաժնի պետ Նարեկ Սիմոնյանի լիազորությունները ժամանակավորապես դադարեցվել էին։ Մի քանի լուրել միջազգային օրակարգից ամերիկյան Ջերսի Սիթիում հրաձգություն է եղել, 6 մարդ մահացել են, նրանցից մեկը ոստիկան։ Սպանությունը քննող ոստիկանը մոտեցել է երկու կասկածյալներին, որոնք կրակ են բացել ու սպանել նրան։ Այնուհետև կասկածյալները դիրքավորվել են խանութում ու մի քանի ժամ շարունակ փոխհրաձգություն է եղել իրավապահների հետ։ Ականատեսների վկայությամբ հարյուրավոր կրակոցներ են հնչել, արդյունքում ոստիկանները կրակել են կասկածյալի վրա ու սպանել։ Փոխհրաձգության հետևանքով զոհվել է 3 անձորդ, 2 ոստիկան վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպման ընթացքում կոչի արել ռուսական կողմին կարգավորել Ուկրաինայի հետ հակամարտությունը։ Լավրովը, մեկնաբանելով Թրամփի հետ բանակցությունների արդյունքները, հույս է հայտնել, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին կկատարի իր նախընտրական խոստումները ու կդադարեցնի ռազմական գործողությունները Դոնբասում։ Միացյալ Նահանգների այս ժամանակ Լավրովը հանդիպել է նաև պետքարտուղար Մայք Պոմպեոյի հետ։ Կողմերը քննարկել են Հյուսիսային Կորեայի սպառազինության, Սիրիայի երկկողմ հարաբերությունների տնտեսական համագործակցության հարցեր։
Ֆրանսիայի մայրաքաղաքում արդեն 6 օր է շարունակվում են բողոքի զանգվածային ակցիաները ընդդեմ երկրի նախագահ Էմանուել Մակրոնի առաջարկած կենսաթոշակային բարեփոխումների։ 9 ժամ բողոքի Ֆրանսիայում հայտարարվել է համընդհանուր գործադուլ։ Երկրի վարչապետ Էդուարդ Ֆիլիպը այսօր ամբողջությամբ կներկայացնի կենսաթոշակային բարեփոխումների նախագիծը։ Ֆրանսիայում այժմ գործում են կենսաթոշակային տասնյակ համակարգեր։ Մակրոնը ցանկանում է ստեղծել մեկ միասնական համակարգ հիմնված վաստակած միավորների վրա։ Դա նշանակում է, որ որոշ խմբեր այլևս չեն օգտվի կենսաթոշակային առավելություններից։ Այսքան այժմ, թարմ լուրերով հայ լուրը եթեր կվերադառնա 16:30-ին, մինչ այդ ժամանակ։